Եկեք այսօր միասին պարզենք, թե իմ 2025 թվականի vision board-ից ինչն է եղել և ինչը չի եղել։ Նախ եկեք ֆիքսենք, որ այն բավական մեծ է, ինձ թվում է այն լրացնելու ժամանակ տիեզերքը բավականին շոկ է ապրել իմ ցանկությունների քանակից, բայց սկսենք, սենց մանր-մանր գնանք։ Ուրեմն ցանկություն կար գնալ Վիետնամ, Վիետնամ չենք կարողացել գնալ։ Էս դաջվածքը ճիշտն ասած հենց Վիետնամում էի ուզում անեի, կամ գնալուց առաջ, կամ հետո, մի խոսքով սա էլ չի ստացվել։ Այսպիսի նկար իրականում մի հատ ունենք, բայց ես իրան պատկերացնում եմ Մալդիվներում, Մալդիվներ չենք գնացել, այո։ Թռիչք եղել է, յոգան։ Յոգայից դասերը այս տարի չկարողացա վերականգնել, հուսամ մյուս տարի կկարողանամ։ Content creator, այո, այո, այո։ Ես դա արել եմ։ Մենք արդեն 40 հազար ենք, детки мои։ Իսկ Instagram դեռ 33 հազար ենք, դուք կարող եք գնալ և Instagram-ում էլ ինձ միանալ։ Տեսեք, այստեղ ես նշել եմ իմ երազանքների մարմինը։ Ճիշտն ասած, դեռ դրան չեմ հասել, բայց աշխատում եմ։ Իրականում ես մտադրված չարեցի, ուղղակի սենց պատահական այնպես ստացվեց, որ ես հիմա արդեն ջիմում եմ մարզվում։ Սա կարծեմ Շրի Լանկան է, եթե չեմ սխալվում, Շրի Լանկան չի ստացվել, կամ Զանզիբարն է սա, կամ Շրի Լանկան, երկուսն էլ չի ստացվել, եթե ինչ։ Նոր iPhone ունեմ, այս նկարի մեջից, այ, ուշադրություն չէի դարձրել։ Նոր iPhone ունեմ, այո։ Ավարտելը, այո, ես այս տարի ավարտեցի մագիստրատուրան և վերջապես համարվում եմ ազատ քաղաքացի։ Էս ալ մի ուշադրություն դարձրեք։ Էս իմ տունիկն է, որը դեռ չի եղել։ Օ, մազերի հետ կապված, ես այս տարի մազերը ավելի մքացրեցի ու իրանք ավելի առողջացել են, եթե ինչ։ Հենց մի քիչ երկարում է, պարզվում է տակը վնասված է, պետք է կտրել։ Ու չեմ հասնում հլը երկարությանը իմ ուզած, բայց առողջ են, կարևորը առողջ է, չի թափում էլ մազերս։ Քանի որ ինչպես տեսնում եք, այն բավականաչափ մեծ է, եկեք մաս երկուսում մնացածը բացահայտենք։